Parevte sirili hayrına gitsiner. Ay sorva zegutumis nüte. Himnagan oren hayeren lezvi veraperi. Yev lezvi trutyunu Hayastani meç. Hayastani bedagan orenkov yev sahmanatrutyamb. Բեդագամ բաշտոնական լեզուն քրական հայերեն է։ Հիմա հարցումս ասե։ Եվ ուրիշ դեպքում նալ օրենքը գցե, թե բեդությունը հոգածություն ծուցաբերի այդ լեզվի մակրության և անաղարդության։ Հիմա հարցումս ասե։ Որևէ ժամանակ լսած եք բեդագամ բատկան մարմինները, որ հայերեն լեզուն պետք է մաքուր բահեն։ Որևէ բեդագան նախարարության ներկայացուցիչներու կողմէ լսած եք, որ հայերեն փառաբաշարը մաքուր պետք է և անաղարդորեն գործածվի։ Ես չեմ լսած, աս վերջին 4 տարիներու ընթացքին, որև է նախարար, որև է բեդագան բաշտոնյա, որև է բատկամավոր, ասկայնի ժողովի մեջ, հարավարական նիստերուն, չէ անդրադարձած և նկատողություն չէ ըրած, անոնց, որոնք օդար բարեր գործածեն, թե ազգային ժողովի մեջ եպե բեդական նիստերում։ Ինչ է պատճառը։ Եթե բեդություն օրենք ունի, այդ օրենքը դրված է որպեսզի հարկվի։ Եթե մեկը այդ օրենքը չի հարկեր, նկատողության պիտի ենթարկվի կամ բաժվի կամ դուքանքի ենթարկվի։ Այս գերակործվի Հայաստանի մեջ, ոչ։ Եվ ինչու։ Որևէ պետական բաշտոնյա բացատրություն տված է, թե ինչու անոնք, որ գխախտեն հայերեն լեզվի սահմանադրության օրենքը կամ պետական օրենքը հայերեն լեզվի վերաբերյալ չեն պատճվիր, նկատողության չեն ենթարկվիր կամ դուքանքի չեն ենթարկվիր։ Ինչ է պատճառը։ Ոմանք գիտեն, շատ սպաղած են դնդեցությամբ, արդյունաբերությամբ և այլն արհեստական իմացականությամբ։ Ասկիմը պարային գերբով, իմացական, կաղափարական գերբով կլխավոր աստակներն են ժողովուրդը, հայրենիքը, լեզուն, գգրկնեմ լեզուն, գրոնը, մշագույթը, և ավանդությունը, այսինքն ազգի մեկ գլխավոր ցյուներ են, մեկը լեզուն է։ Եվ այդ լեզվի մեջ, երբ որ պետական օրեն հոգածություն չկա, ինչ կնշանակե։ Քայքայել ազգը։ Պետության նպատակը այդ է, քայքայել ազգը։ Թբրոցներու մեջ մենք դրամատացինք բաստարներ, հայոց լեզուն անաղարդ բայնք, հայերեն լեզուն մերդունն է, հայերեն լեզուն մերեյությունն է, մեր հասն ու չուրն է, մեր աղն ու պուրմունքն է, մեր համն է։ Երբ որ մեր բանաստեղծները, մտավորականները ազ
Parero punutakrat en hayot lezun. Ինչու համար ազգային ժողովի մեջ օդար բարեր պիտի կործածվին։ Ինչու պետական նիստերու մեջ օդար բարեր պիտի կործածվին։ Նշեմ ցեզի ամ բարեր որ կործածեն մինակ մեկ մասն է։ Departament Barze vor hayeren che Anglerin Fransereren Italerene Pajanmunk Professional Ladinerere haratsats evropakan lezuner mech gortsatsvi Arhestavarsh minus Ladineren navaz plus Arabel Ladineren Market, Şuga, Anklerin, Sensasyonal, Skyatsunt, Noren, Ladirene Haraçatat, Avrupa Komisyonu yorumu çantat pare. Delimitasya. Bu hangisinin Ruslerine, Ladirene Arnavatı, Antatı, Avrupa Komisyonu yorumu, Avrupa Komisyonu yorumu antatı, Ռուսերեն հիմա Հայաստանի մեջ այդ ռուսերեն բառը կգործածեն փոխանակ հայերեն բառերում սահմանազատում իմաստուն բառը դեմարկացիա հայերեն բառը ավելի իմաստուն է քան թե լադիներենը առնված ռուսերեն բառը Demarkasya, sahmana kızım, sahman nereye gitti? Guardia, bahat, kapital, amen krete şapat, askayın jogovi meç, gam garabaragan nisterun, kapital, ladinerin pare, kaput, Kavaputum kluh, kılhavur, kapital, gam trama kluh, gam mayra kagak, hayere yerek parunin kapitali ama badaskan oğ inçü çen korzadır. Juri, yertvyal, emotya, Այդ չափ կործածեն ասպարը, որ հայերենը չլսվիր, ով լսած է վերջին անգամ հուզականություն բառը հայերեն, հուզում, ալ հայերեն բառեր չեն ուզեր կործածեն, որովհետև պետականորեն պաշտպանված չէ, պետականորեն հոգատարություն չկա, կոլեգա, Başlangıç, format, az formatov, ad formatov. Ladinerin parı inç petkunik menk. Kamang ladinerin ansa zanklerin. Ceva çap. Makur, miyatsvats, yergu armatneri pare. Cev, yev çap. Koalitsiya. Taşink, hama taşink, kategoriya, garkavorum, gark, katastrof, katastrofik vicade, ağidali, licentia, az licentian gıdırvi, az çıdırvir, ardonakir, standart, Աս ստանդարդի պետք է հասնի։ Հայերեն բառ ունինք չափանիշ։ Կորուպցիոն կամ կորուպցիա։ Անալ նորեն ռուսերեն։ Լադիներեն առնված բառ անցած եվրոպական լեզուներով ֆրանսերեն կամ իտալերեն վերջը մեծն Պետրոս
Կնած Վենետիկ, շատ սիրետ քաղաքը, ադոր բես ուզեց քաղաք շինել և գարուցել դվավ Սան Պետրուսբուրգը։ Հոնդեղ պերավ, իդալացիները մեծ մասամբ, ճարտարապետ, նգարիչ, բարուսուցներ, լեզու սորվեցնողներ և իրենց ազնվականության վեցուն թարցավ աջամանակ իդալերեն։ Թարմը ետքը թարցավ ֆրանսերեն։ Հիմա մենք ռուսերեն է, որ ամենի ակադ լեզուները մեկն է, մուրացկանություն բիդերնենք և իրենց մեն արնենք կորուպցիա պարը, երբ կրնանք սեր հայերենով պտածություն, գաշարագերություն, սպանչի, ուզած պարատ կրնած փող կործածեն։ Կոմպրոմիս նորեն, լադիներեն, փոխսիչում, մանիպուլացիա, լադիներեն է առնված, եվրոպայեն անցած է Ռուսաստան, մանոգ, մանում, ծերկ, մանիպուլացիա, ծերնավորում, ինտելեկտուալ գսեն, իմացական, մտավորական, աթեստավորել, աթեստավորում, որակավորում, կսե Ղարաբաղը օկուպացված է, բռնակրված, ագրեսոր, նորեն լադիները անցած եվրոպական լեզուներում, նախահարցակ, ած 30 մի քանի բարերով կսահմանապակեմ այս օդար բարերու գործածությունը։ Գիտեք, հայերենով քանի բարարաններ կան, որ հայերեն լեզվի մեջ օգտագործված օդար բարերու համարժեքներու բացատրության բարարան է։ 8 հատ, 24 հազարեն սկսյալ մեկ պարարանը, մինչև 1000 պար, մերը արցերն է անհարգի օդար պարելու համար 1800 պար ունենք, որ հաջախ կգործածվին, 8 հատ, պարարան շինված է, գերդված է, մարդիկ կրտնած են, հոգնած են, որպեսի հայերուն հասկցնեն, որ օդար պարերը չի կործած են, որովհետև անոնց համարժեքները հայերեն պարերունիք մենք։ Ինչու աս ներուժը, մտային կարողությունը բարապտեղ միտվադնվի։ Որովհետև որոշ անտիկ, որոշ մտավորականները, նույնիսկ քրողները առած են օդար բարերը թխմած են հայերենի մեջ։ Եվ այսօր Հայաստանի մեջ ազատորեն կգործածվին, ավելի օդար բարերը կգործածվին, քան թե հայերենը։ Մենք ազգ ենք կամ ոչ։ Հայությունը ազգ է, ազգը պահպանում գցեք, ինչ կնշանակե։ Պիտի պահպանես քո ժողովուրդդ, քո երկիրդ, քո լեզուդ, քո գրոնդ, քո մշակույթդ, քո ավանդություններդ։ Պետությունը ինչ կնե ազգային ժողովի մեջ նստած, արդվուն է իրգուն սին նյութերու մացին գվիճապանին, իրար գվիրավորեն, իրար գխոշտանքեն, կամ պետական նստերու մեջ մեծ-մեծ պարերով գջորոմապանեն։ Հիմնական ասկը ներգայացնող, ասկը գազմող սյուները մեկը, լեզվի մասին հոգադարություն չեն ըներ։ Ոմանք գիտեն,
Adi գրթության քիտության նախարարության պատասխանատվությունը, գրթության քիտության նախարարությունը պիսի ադի գա լեզվի կոմիտեի բարդավորությունն է։ Քայքայվեցավ հայերեն լեզվի, լեզուն գարգավորող մարմինը, լեզվի բարձրագույն խորհուրդը, վերացուցիչ։ Հատ խումբ ուներ հանցնախումբ, նոր բարեր ստեղծելու, քիդական, թադերական, արհեստական իմացականության վերաբերյալ, շարունակապար գմաղեին շրջակայքի մեջ գործածված անհարգի անիմաստ բարերը, կամ անհարգի փոխարությունները, ներկայիս չկա մարմինը, ինչու համար։ Բացադրություն կարելի դալ, ինչ կնե լեզվի կոմիտեն։ Իրականության մեջ չմցե ոչինչ, օդար բարերը դառնեն, բանի հերադեսիլի որոշ ծրագրերում մեջ կներկայացնեն հայերեն համապատասխանը, կամ համացանցի միջոցով, այդ գործնական չէ, նոր բարեր կստեղծվին քիդական մարզի մեջ, հանձնախումբ մնա հայակետներու, որ այս գործը կկատարեն, նախարարությունը կհսկե այդ գործունեության։ Ասկային ոգի պետք է, ասկ բարին իմաստը պետք է հասկանա, անոր նախարար է կամ պետական պաշտոնյա է, ասկը պաշտպանելու հիմքերեն գլխավոր սյունը լեզուն է, բացի հայրենի հողեն և ժողովրդեն։ Երբ որ թու լեզվիդ ուշադրություն չես դարձներ, անոր մաքրությունը չես պահեր, անաղարդությունը չես պահեր, ինքնապերապար գայլասերիս, քո ինքնության մաքրությունը չես կնադեր, և այդ անցիկ իրենց երկրին, հողադարածքին, բաբենական հողին չեն գաբվիր, որև թշվարության ժամանակ գարդակախտեն։ Հիմնական է, որ Հայաստանի պետությունը դեր ու դիրական թառնա իր օրենքներու հարկանքին, թուղթի վրա գրված օրենքը արժեք չունի, և որ չի հարկվիր, կամ չի բարդացվիր, կամ խախտողները չեն բաժվիր, կամ դուքանվիր։ Մենք հարց ունինք հայերեն լեզվի հետ, ունինք երկու ջուղ, որոնք ցեն դարբերակ, ունինք երկու ուղղություն, չունինք միագերբ դարադարձություն, արևելը հայերեն կա, արևմտը հայերեն կա, մեկը դարբեր դարադարձություն գնե մյուսեն, մյուսը դոկտորը դյունով, օյով, թոյով կքրե, մյուսը թայով, ոյով կքրե, կամ մեկը գսե Ճապոն, մյուսը գսե Ճապոնիա, մյուսը գսե Անգլիա, մյուսը գսե Մեծ Բրիտանիա, մյուսը գսե Հոլանդա, մյուսը գսե Նեդերլանդ, մեկը գսա Ֆրանսա, մյուսը գսե Ֆրանսիա, մեկը գսե Պրագա, մյուսը գսե Պրահա, մեկը գսե Պորտուգալ, մյուսը գսե Պորտուգալիա։
քանի դարի է աս հարցը մեզի մտահոգած է։ Քանի դարի է գմտածենք բեդությունը նախաձեռնությունը գառնե, ոս արց հարցերը լուծե, ըսկցյալ ազգային ժողովեն, ըսկցյալ բեդական նիստերը։ Բայց 4 տարվա մեջ չնկատեցինք որևէ թրական քայլ, այլ ընդհակառակը հիվանդը վերածվեցավ պացիենտի, հիվանդանոցը վերածվեցավ հոսպիտալի։ Այսինքն լեզվական քայքայում է, ներքին բեդականորեն քայքայելու միջոց է, պետք է փոխվի, պետք է հիմնական փոփոխությունը լաբեդության մեջ, որպեսի ազգադիրությունն են և հայրենադիրությունն են և հայրենադիրությունն են։ Թբրոցական աշակերտը որ մի օրինակ դառնե, բեդական առանցին առաջին անձեն, նահակահեն կամ վարչապետեն, նախարարներ են, բեդական մարդեր են, ուսուցիչ են, ուսուցչուհի են, քաղաքապետ են, երբ որ ասոնք ելույթ կունենան հերադեսիլեն բաշտոնական կամ ազգային ժողովի մեջ, այով կխոսին։ Եգելա, դարելա, հասկացել է, հասկացել ագս էր, ոչ թե է, ասպիսի հայերենի աղջատված, խեղաթյուրված ներգայացումը ժողովրդին ինչ տպավորություն կտա։ Գրթության մագարտակի ցածորագություն, որ մե աշակերտը օրինակ չի գրնարարնի։ Ուստի աս հիմա վրա է, որ մենք ուզեցինք հայերեն երկյուղ լեզուն երկու ուղղակրություն ունեցողը միավորել և գազմել միասնական աշխարհապար քրական հայերեն։ Մինչև թեք դեմպեր ադաշխատանքը գավարտենք, ուսան մինչ այդ գրթության և գիտության նախարարությունը ունենա անձնավորությունը կամ պատասխանատու մարմինը, որոնց կրնանք ներկայացնել, և գուսան, որ միաժամանակ ազգային ժողովի մեջ սկսին մաքուր հայերեն փառաբաշխով հաղորդակցին ինչպես կառավարական նիստերուն, որպեսի մենք ունենանք պետական կազմը, որ մե աշակերտությունը գրնա օրինակ առնե, և միաժամանակ նախարարությունը, գիտության և գրթության նախարարությունը դեր գանքնի անկապարին, որ հայերս մեկ ազգենք, ունինք մեկ հայրենիք, պետք ունենանք մեկ լեզու և մեկ ուղղակրություն։ Այդ է մեր աբական, այդ է համահայկական բեդության ձևավորումը Հայաստանի մեջ, այսինքն սպյուրքը հայ է, իրավունք պիտի ունենա, երբ որ ծնունդով հայ է, Հայաստանի քաղաքացի է լավ, իր պատասխանատվության որպես քաղաքացի, գարենա քվեարկել և ընդրվիլ, և Հայաստանի հարաճտիմության նպաստել։ Աս խոսքերով կավարտեմ այսօրվա զեկույցը։ Ձեզ սուտյուն, մինչև հաջորդ անգամ։